Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց կառավարության հեղինակած պետական կառավարման համակարգի մարմինների մասին օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին եւ կառավարչական իրավահարաբերությունների կարգավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրինագծերի փաթեթը։ Ըստ այդմ վարչապետին կամ կառավարության օրենքով նախատեսված ենթակա մարմինների եւ դրանց պաշտոնատար անձանց, ինչպես նաեւ մարզպետների վարչական ակտերը, գործողությունները կամ անգործությունը կարող են բողոքարկվել ակտընդունած մարմին կամ դատական կարգով։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց քաղաքացիական կանկացության ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկվում է ծննդյան վկայականներում նշել նաև երեխայի սեռը։ Մշտական բնակության վերադարձող քաղաքացիների համար արտոնություն սահմանող մաքսային օրենքի փոփոխություններն ըստ ամենայնի ուժի մեջ կմտնեն 2 ամսից։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը հայտնել է, որ արտոնությունից օգտվելու հնարավորություն տվող երկրից բացակայության ժամկետը փոխվել է։ Նախկին 5 տարին կրճատվել է 3-ի, որ ավելի շատ մարդ կարողանա վերադառնալ։ Վերադարձող ընտանիքի անդամներից յուրաքանչյուրին թույլ կտան նաև մեկական մեքենա բերել, եթե այն գրանցված է իրենց անունով եւ վերադարձից 6 ամիս առաջ։ Թեթևացրել են նաև վարչարարությունը։ ՊԵԿ փոխնախագահը սակայն հիշեցնում է, մաքսավորներն ուշադիր կլինեն նրանց հանդեպ, որոնք կփորձեն չարաշահել արտոնությունն ու օրինակ վաճառքի համար Հայաստան բերել թանկարժեք մեքենա։ 3 տարվա մեջ ամեն տարվա կտրվածքով կեսից ավելին այստեղ չի ապրել, 184-ով եւ ավելին, ինքը կհամարվի այստեղից հաշվառումից դուրս եկած եւ հետեւաբար կարողանա օգտվել այս արտոնություններից։ Արտոնությունը, որ ամբողջությամբ մաքսատուրքերից ազատում է եւ մեկ տրանսպորտային միջոց հնարավորություն կա առանց մաքսատուրքերի եւ հարկերի ներմուծել, դրանից քաղաքացիները օգտվում են ամբողջ կյանքում մեկ անգամ։ Մի տարեցկին 80 անձ բնակության էր վերադառնում Հայաստան Վրաստանից եւ իր հետ 19 թվականի Bentley էր բերում։ Նախագահ Արմեն Սարգսյանը Շվեյցարիայի Դավոս քաղաքում մասնակցել է համաշխարհային տնտեսական համաժողովի բացմանը, որն այս տարի անցկացվում է շահագրգիռ կողմերը հանուն աշխարհի համախմբման եւ կայունության խորագրով։ Հայաստանի նախագահը ներկա է եղել նաեւ 26-րդ ամենամյա Crystal Award մրցանակաբաշխությանը։ Արմեն Սարգսյանը Ցյուրիխում աշխատանքային ճաշի շուրջ հանդիպում է ունեցել Շվեյցարիա-Հայաստան առևտրի պալատի անդամների եւ շվեյցարացի, այդ թվում շվեյցարահայ գործարարների հետ։ Աշխատանքային ճաշի ընթացքում ունեցած ելույթում Արմեն Սարգսյանը մասնավորապես անդրադարձել է Հայաստանում ներդրումների հետ կապված մարտահրավերներին։ Որպես մեկ այլ մարտահրավեր նախագահ Սարգսյանը նշել է Հայաստանի տնտեսության կառուցվածքի փոփոխությունն ու պայքարը կոռուպցիայի դեմ։ Այն պահին, երբ սկսում ես պայքարը կոռուպցիայի դեմ, պետք է սկսել անցումն օլիգարխիկ տնտեսությունից շատ ավելի բաց հասարակություն։ Այժմ մարդիկ քաղաքականապես ավելի բաց են, քան 2 տարի առաջ։ Հայաստանում ստեղծվեց մի հասարակություն, երբ երիտասարդները սկսեցին երազել եւ ունենալ մեծ երազանքներ։ Հայաստանի տարբեր մարզերում անասնապահներն այսօր բողոքի ակցիաներ են իրականացրել միայն սպանդանոցներում մորթ թույլատրելու որոշման դեմ։ Մասնավորապես Արարատի անասնապահները փակել են Արարատ-Երևան ավտոճանապարհը։ Մարզպետ Գարիկ Սարգսյանի հետ հանդիպելուց հետո որոշել են երեկոյան մարզպետարանում հանդիպել падգամավորների հետ եւ փորձել լուծում գտնել խնդրին։ Արարատ-Երևան մայրուղին բացելուց հետո անասնապահները բողոքը շարունակել են Մղջանգյուղ։ Եթում իրան շատ է խանգարում։ 36000 փող են գերեք տվել։ Փող չի խանգարում։ 36000 անասունը բացվա մեքենան ծխվում է, տանում ես մի հեսկեստեղ սեվա ասում է երկոր սորտա։ Պանդանոցից հետո միսը ինչ պիտի անի, տա իմ ձերը, նույն ձևի, նույն զրովեցով, նույն բագաժնիկով, այդ նույն միսը պտի կրեմ տանեմ տամ, հասապը միսը ծախի, ինչ տարբերություն։ Ինչ տարբերությունը որն է։ Մեր դուր չէ, մեր դուրը մորթ են, իմ զրովեցով տանեմ Երևան, հազնեմ հասապին, թե Չէ, սպանդանոցը մորթի տա իմ ձեռը միսը, այն էլ ինչ իմանամ, իմ միսն է տալու, թե Պողոսի միսն է տալու։ Անասնաբուշկա գյուղում, թո դնեն, մինի, ստե սպանդանոց, այկեն մինի։ Բժիշկը, 5-րդ ձևը գրիտա ես մարդում, հասարակ ժողովրդին, մեկ-մեկ ճանանչում է, իրա մայթյանի մեջ գրանցի, ու իրա ամուկտա տանեն քաղաք ծախեն։ Ձմռան վերջին ամիսը գյուղացու համար Ծիրանի ու Խաղողի բերքը ապահովագրելու վերջնաժամկետն է։ Կառավարությունը նախազգուշացնում է, չապահովագրված բերքի համար այլևս փոխհատուցում չի տրամադրելու։ Սակայն բնական աղետներից բերքը ապահովագրած քաղաքացիների բերի մի մասը պատրաստ է իր վրա վերցնել։ Ապահովագրական ընկերությունները Ծիրանի համար կփոխհատուցեն 1.2 միլիոն դրամ, Խաղողի համար փոքրինչ շատ 1.8 միլիոն դրամ։ Եթե բերքը ցուրտը տանի, կարկուտը ծեցի կամ բնածին հրդեհ լինի, ապահովագրական ընկերությունը անկասկած կվճարի փոխհատուցումը։ Իդեպ գումարը 1 հեկտարի հաշվարկով է փոխ 1 հեկտարի մասով առավելագույն վճարը, որը որ ֆերմերը պետք է իրականացնի, մոտ 20000 դրամից սկսում է, որի ռիսկերի դեպքում գարնանային ծխտարության ռիսկի դեպքում պետության կողմից սուբսիդավորվում է 60%-ը, իսկ կարկուտի եւ հրդեհի դեպքում 50%-ը։
Այսինքն, եթե հաշվարկ ենք անում, որ 10,000 դրամից կարելի ասել նույնիսկ որ սկսում է։ 1 հեկտարի մասով ապահովագրական գումարը կազմում է 1,200,000 ծիրանի դեպքում։ Այսինքն, եթե մարդը ունի 5 հեկտար, ինքը ունի 6 միլիոն ապահովագրական գումար։ Այսօր նավթի համաշխարհային գները նվազել են։ WTI տեսակի նավթի փետրվարյան ֆյուչերսները նվազել են 0.2600%, 1 բարելի դիմաց կազմելով $50.39. Brent տեսակի նավթի ֆյուչերսները մարտյան մատակարարումներով նվազել են 0.5%, 1 բարելի դիմաց հասնելով մինչև $64.84։ Կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ այսօր ամերիկյան դոլարն արժեցել է 479 դրամ 33 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 531 դրամ 82 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 75 լումա։